Եկեղեցում է եզակի դեպք է, երբ որ եկեղեցին ճաշու ավետարան չի կարդում։ Ճաշունը գիտեք ինչ է, այսինքն եկեղեցին 8 ընթերցումներ ունի, բանկերում, որ բանական շարժում են եղել, բանկերում մարդիկ հավաքվել են, 8 անգամ ավետարան են կարդացել, մեկը անվանել են ճաշ, այսինքն հիմնական կերակուր, որի վրա խորհրդացել են, խոկացել են, քցե բռնել են և կենտրոնացել են։ Սա շատ էական մի բան է մեր համար, բայց հետաքրքիր է, որ առաջավորած պահքը, որ վաղվանիցը, 2 շաբթի, 3 շաբթի, 4 շաբթի, 5 շաբթի ուրբաթ, այդ օրերին եկեղեցին ասում է, ոչ մի բան մի կարդացեք։ Հետաքրքիր է, ինչի համար։ Մենք բոլորս մարդ ենք, ես 1962 թվին եղել եմ 15-14 տարեկան, օրագիր եմ գրել, մի օր օրագիրը չեմ գրել, ասել եմ, ըտե գրել եմ, մի թե ես ես օրը կմոռանամ, ես օր, որ կարդում եմ, ես չգիտեմ ինչի մասին է այդ օրը, ընդհանրապես ինչի մասն է, բայց այդ պահին, երբ որ ես 14 տարեկան եմ եղել, ինձ թվացել է, դա գիտես ինչ կարևոր բան է եղել, բայց երբ որ ժամանակը անցել է, տեսել ենք, որ դրանք փուչ դատարկ բաներ են, նույնիսկ չեմ էլ հիշում ինչի մասն էր, մարդու մասին էր, իրադարձություն էր, ինչեր և այլն։ Ժամանակ առ ժամանակ մենք մեր կյանքի դրվածքները վերաարժեքավորման կարիք ունենք։ Որն է կարևոր իմ կյանքում, որն է երկրորդական իմ կյանքում։ Էստես լավ չեմ հիշում, կարծեմ քանի 10 տոննա մարդը հաց է ուտում 70 տարի, որ ապրում է, պատկերացնում եք, քանի տոննաներով ջուր է խմում, բայց էլի սովածը, էլի ծարավը, ես է կյանքը, բայց կարևոր մի բան կա մարդու կյանքի մեջ, որ իր նպատակներին, դիտակետներին հասնելու իր ձգտումը հարկավոր է վերա արժեքավորել։ Օրինակ, հետաքրքիր մի բան ունի հայ եկեղեցին, դուք գիտեք, 7 հայրերից 7 հոգի գրել են երկերկոցի մեկնությունը, հայրերից մի հոգին էր, որ մենք բոլորը շատ-շատ ենք սիրում, կան մնացածին, Գրիգոր Նարեկացին էլ, ինքն էլ է գրել երկերկոցի մեկնությունը, սրանք հեչ իրար նման չեն, ոչ մեկը չի ասում, ես ինչ հայրը գրել է, էլ դու չգրես, չէ, ով ոնց գիտի, թող իրա միտքը հաճեցնի, բայց բաներ կա, որոնք մենք անվանում ենք եկեղեցու դավանանք և վարդապետություն, դավանական հարցեր կա, որ ես չեմ կարան նստեմ մեր տունը, ոտներս դնեմ սեղանին և մտածեմ, Հիսուսը կույսից ծնվել թե չէ, ես չեմ կարա այդպես ափր-թփր բաներ մտածեմ, բայց մի կարևոր հանգամանք կա, ուզում եմ դրա մասին մենք այսօր խոսենք։ Հաջորդը, ես չեմ ամ տեղյակ եք հիմա շատ նուրբ զենքեր կան, օրինակ Իսրայելը զենք ունի, որ ցանկացած շենքի, ցանկացած հարգի, ցանկացած բնակարան մտնում պայթում է, դրա համար այս պատերազմը, որ կարող ալնի, անվանում են ուրիշ տեսակ են ասում, էհա, բայց եթե ինքը այդ հրթիռը այդ գալիս է, ուրեմն ինչ-որ ալիքներով է գալի, այդ ալիքները կարան խառնեն, օրինակ նավերը դուրս են գալիս, հիմա լրիվ ուրիշ տեսակի կողմնորոշման սարքեր ունեն նավիգատոր անվանումով, այս նավիգատորը ցույց է տալի դու որտեղ ես, բայց միշտ հիշեք, ինչ գիտեմ, որ այդ կենտրոնակայանը ինձ չի խախում, լսում ես, այդ կենտրոնակայանը, որ ինձ ալիքները, կետերը ցույց է տալի, կարող է ինձ խապի, և իմ ուղղությունը ես լրիվ ուրիշ տեղ գնամ,
Դրա համար մենք մեր կյանքի ընթացքում կարիք ունենք մեր ուղեկիցը, մեր կյանքի ընթացքը շտկելու մասնավոր Աստվածաշնչի միջոցով. Եթե դուք ուշադրություն եք դարձրել այս մի 3 տարվա մեր քարոզներին, մենք այս քարոզների մեջ շատ եք պնդել, որ հարկավոր է Աստվածաշունչը ոնց որ կա այդպես հասկանալ. Չի կարելի Աստծո խոսքը ձևափոխել, կերպարանափոխել, հարմարեցնել մեր ընթացքին, մեր մտքին, մեր վարվեցողության կանոններին. Եվ եթե Տերը կամենա, ես գիտեմ, որ ինքը կամենում է, մենք այս միտումը, այս տենդենսը, այս մոտեցման ձևը պիտի շարունակենք եւ այս բանի մեջ պիտի հարատևենք. Հաջորդը մի բան ուզում եմ պատմեմ. Ուրեմն մի օր մեքենա այդտեղ էին գնում, ճամփաբաժին էր, մեկը սենց էր գնում մեկը, ես մարդն ասեց, ես ճանապարհը լավ հիշում եմ, հեսա կգնանք, ծովը կսկսի Երևան. Գնացինք, հեսայից շատ գնացինք, երկու հեսա գնացինք, ծով չի Երևում. Ես մարդը ասեց, այ մարդ, կարող ասխալ ենք եկել. Պատկերացրեք, ինչ կլինի, եթե մենք ժամանակ առ ժամանակ մեր ընթացքը չշտկենք. Մեր ունեցած արժեքները չվերաարժեքավորենք, Աստվածաշնչի միջոցով չկարողանանք քննել, ինչ պիտի անենք. Այսպիսի մի բանի համար է, որ եկեղեցին մեզ անվանում է առաջավորած պահք. Ինքը առաջավորած պահքը նշանակում է առաջինների պահք. Սա Գրիգոր Լուսավորիչն էր, որ քարոզեց 5 օր, բոլորը պահք պահեք, որպեսի թույլ տա մկրտի. Մկրտությունը շատ լուրջ բան է. Դրա համար Գրիգոր Լուսավորիչը օրեր շարունակ քարոզից հետո քարոզում էր, սովորեցնում էր, հետո էլ ասեց, հոպ, հիմա դուք պետք է 5 օր պահք պահեք, հետո մկրտվենք. Չեմ ամ, գիտեք, այդ հայերի մկրտությունը ինչ հետաքրքիր է եղել. Ուրեմն Մերոնը քցել են գետը, եւ ժողովուրդը մոտ 100,000 մարդ մկրտվել է. Եվ այդ մկրտողները, որ կանգնած նայել են, սրանց աչքերը Աստված բացել է, սրանք տեսել են, որ Սուրբ Հոգին իջնում է եւ ամեն մեկին սենց գրկում ու դաստիարակում ու խնամում է. Անցյալ օրը մենք եկեղեցում, որ աղոթք էինք անում, մի բան մտքիս մեջ անցավ, կարծեմ ձեզ ասեցի. Տեսեք, ինչքան երեխաներ ենք մենք մկրտում. Այսօր Հայաստանում, գոնե Երևանում մեծ մասը մկրտված են. Ուր են այդ երեխեքը հաղորդությամբ չեն մասնակցում? Ուր են այդ պատանիները? Ուր են այդ երիտասարդները, որոնք հարցնես մկրտված ես, կարծի հա, չգիտի ինչ է մկրտությունը. Եվ մենք հեշտ կարանք այսպես քննադատենք, բայց եղբայրակցությունը պիտի քրտինք ցապենք մարդկանց այս ճշմարտությունները հայտնելու. Ուրեմն Գրիգոր Լուսավորիչը այս առաջավորած պահքի օրերը նշանակելուց մտածում էր, ամեն մարդ թող քննի իր անձը. Եվ եթե ուշադրություն եք դարձրել եկեղեցին, պահքից առաջ ես նույնն ասում, ասում, քննեք ձեր անձը, տեսեք, դուք ճիշտ հավատքի մեջ եք, դուք ճիշտ ընթացք ունեք, ձեր ընթացքի մեջ արդյոք երկրորդական բաները գլխավոր չեք դարձրել. Օրինակ սաղս էլ ուտում ենք, սաղսը շոր ենք հագնում. Պողոս առաքյալը ասում է, կերակուր եւ ուտելիք ունենալուց, հագուստ ունենալուց բավականացեք. Հա, հասկանում եմ, ես վերարկուն քանի տարի է հագնում եմ. Ես կարամ հագնեմ մի վերարկու, որ 100,000 դոլար ունի, հետո վերարկու է, էլի։ Այսինքն միշտ
զարգանալու, գնալու, ավելի բարեկեցիկ դառնալու ճանապարհ կա, բայց Աստված ասում է հանգարց այդպես բաները ձեզ նպատակ չսարքեք, կերակուր ու հանդերձ ունենալով բավականացեք, ուրեմն Աստվածային էս կարգադրված էս բանը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մեր հայրապետի միջոցով սա էր, որ մենք ամեն մեկս ուշադրություն դարձնենք մեր ընթացքին, մեր հավատքի հիմնահարցերին, մեր ունեցած արժեհամակարգի վերաարժեքավորումը Աստվածաշնչով. Այսօր եկեղեցուն թերթվածքից ուզում եմ կարդամ երկրորդ Տիմոթեոսի երկրորդ գլուխը, որ եկեղեցին այսօր մեզ բաժինը հանեմ. Արդվորձյակս, զորացիր այն շնորքով, որ Քրիստոս Հիսուսով է, և այն բաները, որոնք ինձնից լսեցիր, շատ վկաներով հավատարի մարդկանց հանձնի, որպեսի նրանք էլ կարող լինեն ուրիշներին սովորեցնել. Դու նեղություններին համբերիր Քրիստոս Հիսուսի բարի զինվորի պես. Զինվորը այս կյանքի գործառնություններով չի սպավում, որպեսի զորավարին հաճո լինի. Դուք ես մտածել եք ինչ են մարդկանց զինվոր տանելուց տանից հեռու տան, որ տան հարցերով չմճճի իր ուղեղը. Զինվորը պիտի մինակ միայն զինվորական գործերով զբաղվի, որպեսի զորապետը կարողանա իրան գովել. Այսօր մենք պիտի քննենք մի հետաքրքիր հարց, որ մենք Աստծո զորքն ենք, հավատքի զորքը, և մենք ունենք հավիտենական պատերազ սատանայի դևերի չար զորությունների դեմ. Եվ ես պատերազմում հաղթանակ ձեռք բերելու համար մենք Աստված մեզ տեսակ-տեսակ զենքեր է տվել, որի մասին մենք ուզում ենք առաջիկա մի քանի օրերի ընթացքում քարոզել. Բայց հարցը սենց է, որ Աստված այսօր իր խոսքի մեջ մեզ ուրիշ մի բան ասում. Ասում է զորացի այն շնորքով, որ Հիսուս Քրիստոսով էր. Ինչ է շնորը? Շնորը Աստծուց ձրի տված, հավիտենապես տված նվերներ են. Օրինակ, ես ինչ էլ անեմ, կրակ էլ դառնամ, ես չեմ կարա փրկեմ ինձ. Բայց Քրիստոսի անունը ինչ էր? Հիսուս, չէ? Ինքը փրկիչն էր, ինքը աշխարհ եկավ և մեզ փրկեց հավիտենական կորստից, դժոխքի դատապարտությունից, սատանայի ճիրաններից, և դրա համար նրա անունը սքանչելի է, ինքը հզոր Աստված է հավիտենականության հայրը, և ինքը ամեն իրեն հավատացողներին Աստվածային շնորհներ է տալիս, և հիմա ինձ ու քեզ Պողոս առաքյալը Աստծո խոսքը ասում է, դուք կարիք ունեք զորանաք, ուժեղանաք, հզորանաք այն շնորքով, որ Քրիստոս Հիսուսով է. Ինչ է այդ շնորքը ի վիճակի անել մեզ? Առաջին արդեն ասեցի, մենք չենք կարա մեր մեղքերը մեղքերից ազատվենք. Մենք ուզում ենք, ես փորձել եմ, չգիտեմ, չեմ ուզի դուք փորձեք, պատմել եմ ձեզ օրերով մի ոտի վրա եք անում, հետո են մյուս օրերը են մյուս ոտի վրա եք անում, հետո գլխի վրա եք անում, գլխի վրա կանգնի, ոտերից վրա կանգնի, կառավարտի մահճակալի տակը պարկի, քո մեղքերդ օբյեկտիվ իրականություն են, քեզնից չեն կարա գնան, ամեն օր օրը 5-6 անգամ լողացի մեղքերդ ներս են, ոնց պետք է ազատվես? Բայց փառք Աստծո, Հիսուս Քրիստոսի արյունը սրբեց մեզ ամեն մեղքից և մեզ Աստծոն մոտեցրեց, փառք Աստծո. Սա մենք անվանում ենք Հիսուս Քրիստոսի շնորը.
Երկրորդ, այս շնորը, որ եկան մեր մեջ, մենք որ հավատում ենք Աստծուն, մենք որ խոստովանեցինք մեր մեղքերը, այս շնորը մեզ զորություն է տալի, ուժ է տալի, որպեսզի մենք կարողանանք այս կյանքի մեջ Աստծուն հաճելի ընթացքով ապրել. Ուրեմն, երբ որ Աստվածային շնորը գալիս է այն մեջ, ինձ էին զորություն է տալի, ուժ է տալի, հսկա ուժ, որ ես կարողանամ մարտնչել իմ թշնամիների դեմ. Եվ այդ թշնամիները հզոր թշնամիներ են. Իմ մեջ բնակվող մեղքը, նեղանչականությունը, երկրորդ Սատանան իր չար հրեշտակներով. Ուրեմն, եթե դուք կարողանաք Աստծո բանակը հաշվեք, հրեշտակների թիվը, ես չեմ կարող հաշվեմ, բայց ես մի քանի օրինակ կարամ ձեզ բերեմ, քանի հատ են. Երբ որ երկինքը բացվեց, մարդիկ տեսան, երկու տեսակ հրեշտակներ կային, 1 միլիոն և 100 միլիոն. Ուրեմն, այդ հրեշտակների չափով, դրանց կեսով չար հրեշտակներ են, որովհետև երբ որ Սատանան ապստամբեց Աստծո դեմ, հրեշտակների 1/3-ը միացավ Սատանային. Ուրեմն տեսեք, գոնե մեր տվյալներով մոտ 50 միլիոն չար հրեշտակներ կա ու տևեր կան, թիվը է, հանակ մի արեք. Սրանք կատակ բաներ չեն, բայց չարը մեր վրա իշխանություն չունի, քանի որ իմ վրա ստրկված է Հիսուսի արժունը. Երբ է Սատանան իշխանություն ստանում իմ վրեն, երբ որ ես մեղք եմ գործում և արդարացնում եմ մեղքը. Ասվեմ ոչինչ, ուրիշներն էլ են ստասում, կամ մեղք եմ գործում, ասվեմ մի քիչ հետո մեղակը գամ, մեղքերս կներվի, 100% չի ներվի, ոտև քո խոսքերիտ մեջ զղջում չկա. Շատ կարևոր է սիրելիներ, որ մեր սիրտը ամեն կերպ պխտությունից մաքրենք. Եվ մեր մեջ ունեցած սրբությունը, որ Քրիստոսն է սուրբը, չէ, այդ սրբությունը մենք կատարյալ դարձնենք, ամեն օր այդ սրբությունը զարգացնենք Աստծո երկյուղով. Դժբախտաբար շատ քրիստոնյաներ կան այսօր, շատ քարոզներ կան, շատ գրքեր կան, որոնք այնպիսի քարոզներ են անում, որ մարդու մեջից Աստծո վախը հանեն. Սրանք հեքիաթների ժողովածուներ են. Աստվածաշնչում Աստծո վախը Սուրբ Հոգի ամենամեծ հատկանիշներից մեկն է. Եթե դուք հանգարց կտեսնեք, կհանդիպեք մեկին, ճոխ-ճոխ բառեր կասի, ասի ես Աստծուց էլ չեմ պախում, ես Աստծուց զավակ եմ, այդ մարդը խապնված կամ խապող մարդը. Աստծո հոգին, սրբության հոգի, զորության հոգի և Աստծո երկյուղի հոգի. Դժբախտաբար, այսօր հասարակությունը մի քանի ճանապարներով է գնում. Առաջինը, աշխատում են մարդկանց մեջ, ովքեր հեղինակություն են, այդ մարդկանց խայտառական են. Օրինակ, ի՞նչ կան, խայտառակչի մարդիկ կան աշխարհում. Ոչ. Մարդիկ նստել մտածել են, այս ժողովուրդը շատ բաց, շատ լավ, ում են հարգում սիրում Էյնշտեին անունով գիտնականին. Նկարել են այդ մարդուն լեզուն դուս հանած, խայտառակ. Մարդ, այս մարդը համեստ մարդը է, գիտնական է, իր համար ապրել է, լավ է, ճուցական նվագի, այս մարդուն խետ ձեր առնում, որպեսի ժողովուրդը հեղինակությունների ծրկեն. Հայք այսօր մեր Հայաստանում մենք սրբություն ունենք, այդի մեր Մայրաթոր Սուրբ Էջմիածինն է,
Իսկ կարող է սրտից մեջ ճիշտ այս անցյալ անգամ ասի մտածիք երևի կապակ եմ անում։ Սրտից մեջ այնքան էլ կողմ չեմ այսինչ արածներին, բայց մեր սրբությունն է, կաթողիկոսին չի կարելի անպատվել, նրան պետք է մեծարենք մեր սիրո մեջ, մայրաթորը պիտի փոխվի։ Չեմ ան պատկերացնում եք ասածս։ Մենք երկու սրբություն չունենք, մենք սրբավայրեր շատ ունենք, բայց սրբությունը մայրաթոր Սուրբ Էջմիածինն է, այդ իջման սեղանն է, որտեղ նստած է ամենայն հայոց կաթողիկոսը։ Չի կարելի այս կաթողիկոսին անպատվել, ինքը մեր ազգի մեջ հեղինակություն է, հեղինակություն պետք է մնա, մեր սրտերի մեջ աստծուն գոհություն պիտի հայտնենք այս մարդկանց համար։ Երբ որ ես փոքր էի, դպրոցական էի, 4-րդ դասան, այդ 4-րդ դասանի երեխա էի, մի քանի տեղեր շատ էի գնում, առաջինը Հայաստանում ինչքան նկարիչ կար, իրանց տներն էի գնացել, բոլորին, այտենց համարի անգիր գիտեի, արդեն 5-6-րդ դասարանից քանդակագործներին էլ ճանաչեցի, դրանից հետո գրողներին այտենց գնացի, ես ինչ իմանայի, որտի քրիստոնյա դառնամ, հետո այտենց հետաքրքրություններ ունեի, մարդիկ սիրում էին, բացատրում էին, ցույց էին տալի, դե երեխա է, ասում են լավ է, էլի թող էս երեխեն էս բեյնը մի բան մտնի։ Մեր դասախոսն էլ շատ հայտնի նկարիչ էր, մահացավ մի քանի տարի առաջ, նկարչության էլ էի գնում, այդ ժամանակ Հայաստանում 4-5 նկարիչներ կային, ում մոտ գնում էինք այդ մեկին անպատում էին, մի օր այդ շեֆերից մեկին ասի, այ տղա ասի, փոքր եմ, բան չեմ հասկանում, երեխա եմ էլի, իմ մոտ ընենց վատ բաներ էր պատմում այդ նկարիչներից, ասեց ախպեր, վախում են, ես ո՞վ է վախում, ասում են, ինչ-որ մարդիկ վախում են, ասում են, Մարտիրոս Սարյանը շատ հայտնի մարդը, բայց չի մեռե, սաղա, բա որ հանգարց մի բան ասի, այն մարդ Մարտիրոս Սարյանը 70-80 տարեկան մարդ է, ինչ պետք ասի, ու սկսում են իր դեմ բաներ անել հեղինակությունը ջարդելու համար։ Եվ երբ որ Տիմոթեոսը երիտասարդ էր, եկեղեցում դուրս էին եկել մարդիկ, սրա դեմ բաներ էին ուզում անեն, որպեսզի հեղինակությունը ջարդեն։ Շատ լուրջ հարց ասի, մենք շատ զգոն պիտի մնանք աստծո խոսքով, ուրեմն այսօրվա եկեղեցու պատգամի հիմնական բանը սա է, որդյակս, ասում է Պողոս առաքյալը, զորացիր այդ շնորքով, որ Հիսուս Քրիստոսով քեզ տրվեց, այդ շնորը եկել է քո մեջ, եթե դուք տեսնեք մի մարդ, որ հրաշքները անում և աստծուց չի բախում, որ հրաշքները անում, լեզուները խոսում և աստծուց չի բախում, որ հրաշքները անում, սարերը տեղափոխում աղոթքով և աստծուց չի բախում ու աստվածային սերը իրամոտ բացակայում է, այդ մարդուց փախեք, ով ուզում արնի։ Ուրեմն տեսնում ենք մենք մի դժվար հասարակարգի մեջ ենք, այսօր մեր հասարակարգը, որը սկսեց զարգանալ 1985-80-85 թվերից, մեր այս հասարակարգը իր անունը ունի, կոչվում է սեկուլյար հասարակարգ կամ հայերեն անկրոն հասարակարգ։ Նայք, այսօր փողոցում կանգնած մարդկանց, ախպեր ասում է, Իսլամն էլ լավ, ես էլ լավ, իր համար սաղ մեկը, արդեն ինքը այդ անկրոն ուղեղ ունի, լավ, բոլոր կրոնները լավ են, ի՞նչ է նշանակում լավ կրոն, կրոնը կարանի ճիշտ, կարա սխալ, չէ ախպեր, էդի առաջերը տես ճիշտ սխալ, հիմա, լավ է, այդ մարդը, թող գրխի վրա կանգնի, թես կանգարը ման, դու ասում ես չէ, էդ հոտենց կանգնի մի ժամ, երկու ժամ, հինգ ժամ,
Այս կանգնի ինչ վատա։ Այսինքն տենում ես ուղիղ մի բան չկա։ Հա, բայց այդ մարդը մեռնելու է։ Գնալու Աստծո առաջ Դատաստանի։ Ախպեր, այդ Դատաստանը, էդի առաջ էր։ Մերդ առաջ մտնա։ Աստված է իր բերանով ասեց Դատաստան։ Մենք հավատում ենք, որ Աստված անարդար, արդար ձևով պտի դատի, առանց կեղծավորության, առանց ծանոթների, առանց փողի ազդեցության, առանց հեղինակությունների ներգործության պտի դատի, արդարներին էլ, մեղավորներին էլ, բոլոր մարդկանց պիտի դատի, և Աստծո խոսքը ինչ ասում, Աստված Դատաստանը քրիստոնյաներից պիտի սկսի։ Գիտե՞ք, ի՞նչ հետաքրքիրը։ Մենք հավատում ենք Դատաստանին։ Դատաստանին հավատում ենք, որ դատվելու են հոգիները և մարմինները։ Դրա համար հավատում ենք մեռելների հարությանը, որ բոլոր մարդիկ հարություն պետք է առնեն և Աստծո թագավորության առջև պիտի կանգնեն ու դատվեն։ Մի բան իմ մասին պատմեմ։ Հիմա ասես խոսում եմ, մեկ էլ սաղս մերել ենք անցելա 100 տարի, 300 տարի, Հիսուսն եկել է մեզ տարել է երկին։ Համլետը կանգնելու է Դատաստանի առաջ։ Աստված ասելու է այդ տղա, այդ ինչ է իր քարոզում, բայց ինչ է քարոզակը չէր անում։ Դու ասելու է այն օրը չեմ այն խփել ես։ Դենց բան փառք ասում, չի եղել։ Բայց որ անեմ, ուրիշ բան ասեմ, ուրիշ բան անեմ, ինչ դինի, պտի դատի։ Աստծո համար հեչ կարևոր չի, թե դու Աստվածաշունչը ինչքան գիտես։ Հիսուս չասեց, «Օ, ինչ երանելի է, որ դուք գիտեք, դες բան չեք գտնի»։ Երանելի է, եթե այս բաները գործադրեք, կատարեք, կիրառեք։ Ինչի համար եք երանելի, որտեղ վարձք պետք ունենաք։ Մի քանի շաբաթ առաջ խոսում ենք, ինչ դա տարբերությունը հիմիկվա եղբարակցության և 70-ական թվերի եղբարակցության մասին։ Մենք մի հետաքրքիր բան գտանք, այսօր ժողովուրդը քիչ է մտածում վարձքի մասին։ Նայեք ինչ է եղել, Աստծո շնորհ եկել է իմ վրա, և ինձ Աստված մեղքերի թողություն է տվել, Սուրբ Հոգիով մաքուր սուրբ կյանք ապրելու զորություն է տվել, չարին դեմ մնալու զորություն է տվել և Աստծոն մոտենալու զորություն։ Բայց մի հատ ուրիշ զորություն է տվել, ասում է, եթե որևէ մեկին իմ անունով ես իմ ստեղծած ջուրը, ասում Աստված, եթե տանես մեկին տասկմի, քո վարձքը երկին կպտի լինի։ Հիշում եք, մենք այսօր այս վարձքի մասին քիչ ենք մտածում։ Շատ ծանր հետևանք կարող ունենա մեր քրիստոնեական ապրած կյանքի վրա։ Էս էլ Աստծո շնորը, Աստված ջուր է սարքե, գիտեք, աշխարհում ոչ ոք չի կարա ջուր սարքի։ Այսօր գիտեք, այդ թթվածինը, ջրածինը միացնում են, դառնում է ջուր, այդ ջուրը խմես, մի քանի շաբաթից կմեռնես։ Աստծո ջուրը ուրիշ է, տեսակ-տեսակ համեմունքներ ա լցրել մեջը, աղեր ա լցրել, նյութեր ա լցրել, որ քո օրգանիզմը այդ նյութերով ծնվի։ Ես առաջի անգամ իմ այս մատերիալիզմը բախվեց հակասության հետ, երբ որ ես իմացա, որ մարդը, որ գնում ա դաշտ, շնչում ա այդ ծաղիկների խոտերի հոտը, այդի շատ մեծ վիտամիններ ա մտնում իր մեջ։ Համար դասի, ուրեմն Աստված ինձ սարքել է, որ ես ման գամ, քայլեմ, այդ խոտերի ծաղիկների հոտը սնունդը։ Այսօր այդ սնունդից մենք զրկված ենք, ինչպես նաև շատ ուրիշ սնունդներից։ Այսինքն, տեսնում եք Աստծո ստեղծագործությունը ինչքան կատարյալ, ամբողջական, լրիվ և գեղեցիկ է։ Եվ այդ շնորհներից մեկն էլ, ոնց որ ասի, վարձքի հատուցումն է, բայց փառք Աստծո, որ այսօր մարդիկ կան, որ սրան հավատում են
այդպես քայլում են, այդպես ընթանում են Փառք Տիրոջը։ Ավարտելով այսօրվա քարոզի նյութը, չեմ ուզում ծանրաբեռնեմ այս նյութը, բայց մի բան ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել։ Հիշում եք այդ 38 տարվա անդամալույծը, որ պառկած էր։ Հիսուս, երբ որ մոտեցավ իր այդ խոսելու, ասեց, մեկը չունեմ, որ երբ որ ջրերը խառնվում են, ինձ բրդի գցի և ես լավանամ։ Մինչև ես ասում Աստծոյից դուրս եմ գալի, մինչև ընկնում եմ ջուրը, շատերը մտած են լինում և բժշկված։ Երբ որ Հիսուսը այս մարդուն բժշկեց, ինքը չասեց, իմ զորությունը քիչ է։ Այսօր Աստծո զորությունը նույնն է, անսպառ է իր զորությունը։ Աշխարհում այսօր 7 միլիարդ մարդ կա, և այսքանորը կարդացի, որ 555 միլիոն կայք կա։ Մենք էլ մտածինք անցյալ տարի հունիսին ինչ մեծ բան արինք, եղբայրակցությունը կայք ունեցավ, մերը փաստորեն 555-րդ միլիոն երրորդն է եղել։ Այսինքն, տենում ես ինչ հետաքրքիրը։ Եվ ես հետաքրքրության մեջ պատկերացրա, աշխարհում ինչքան հիվանդներ կան, ինչքան անտիրու դուզ մարդիկ կային, բայց մեկը շատ ծայրահեղ էր, և Հիսուսը նրան այցելեց։ Այսօր Աստված իր շնորհքը մեզ ա տվել, և իր անսպառ զորությունն ա մեզ տվել, և ինքը ուզում ա, որպեսի այս զորությունը պարապչանցնի, հապա մենք բոլորից շատ աշխատենք, ոչ թե մենք, հապա Աստծո զորությունը, որ մեր մեջ ա։ Ուրեմն, մենք չպետք դադարենք աղոթք անելուց, մենք համարձակ պիտի կանգնենք Աստծո առաջ և մեր հիվանդների համար էլ աղոթենք։ Այսօր դժբախտաբար մեր տնից սկսած ծաղիստաների մեջ ինչ ասես վարակների հիվանդներ կան։ Բժշկին ասես ես ինչ, ասում ես գրիպա։ Ասում ես երկու ամիս առաջ էլ եկա, ասիր գրիպա։ Հա ասես տղա ջան, լիքը գրիպներ է, ոնց լիքը։ Չոր ուրիշ բաները, մենք պետք է աղոթենք, որ Աստված այս հիվանդության ոգին մեր ժողովրդից վերցնի, խաղաղության, ողորմությամբ մեզ ինքը այցելի։ Ամեն, հա, աղոթենք այս։